Թումոյում հիմա, գնացել եմ Թումո 1 տարի։ Երեք ոլորտ եմ ուսումնասիրել, եղել է խաղերի ստեղծումը, ստեղծագրությունն ու ֆիլմերի ստեղծումը, բոլորն է երեք մակարդակով։ Մինչև ստեղ գալը հիմնականում տեղեկություն չունեի ստեղի ոլորտների, դասընթացների մասին, ոչ մի բանով համարյա չէի հետաքրքրվում, բայց եկա Թումո արդեն դասընթացները տարբեր ոլորտներում, 3D մոդելավորում, ծրագրավորում, այդ ոլորտներում արդեն սկսեցի սովորել աշխատել։ Թումոն հաճելի տեղ է, որովհետև այստեղ սովորում ենք շատ բաներ ու կարող ենք մեր համար ձեռք բերել այնպիսի գիտություններ, որոնք կյանքի ընթացքում պետք են գալի։ Բիզնես ոլորտն եմ սովորում, նաև թրեյդինգ, բայց կոնկրետ Թումոյում 3D մոդելավորումն եմ ավելի շատ սիրում, այդ ուղղությամբ էլ եմ աշխատում։ Մասնագիտության հետ կապված ուզում եմ տնտեսագետ դառնամ։ Եթե Թումոն մոտ լիներ, ավելի քիչ ժամանակ կծախսենք ընդհանուր ու ավելի շատ բանով կարանք զբաղվենք։ Մինչև ստեղ հասնելը մոտավորապես մի ժամ ժամանակ ենք կորցնում։ Երբ որ Ջերմուկում բացվի նոր բոքս, ավելի հեշտ կլինի, ավելի շատ մարդ կգա, որովհետև գյուղից Վայք հիմնականում տրանսպորտի խնդիրներ, որ քիչ էին երեխեքը, կոնկրետ 3 հոգի ենք, բայց երբ որ Ջերմուկում նոր բոքս բացվի, ավելի շատ մարդ կգա հաստատ։ Մի անգամ դուրս ենք եկել, որ գայինք, ավտոբուսը չկանգնեց կանգառում, մենք մնացել էինք քաղաքը։ Իսկ ես որ առաջին օրս եկել էի այստեղ, չգիտեի, որ ժամին պետք է հելնեմ, հասնեմ կանգառ ու տենց այդ մի տրանսպորտից ուշացել էի։ Մի 2 ժամ պետք է սպասեի, որ մյուսը գար ու ես հասնեի Եղեգնաձոր, բայց եկան տարան։